Թուրքիայում ԱՄՆ դեսպան Թոմ Բարաքը X-ի իր էջում անդրադարձել է Գյումրի-Կարս երկաթգծի վերականգնման և գործարկման հայ-թուրքական համատեղ աշխատանքային խմբի հանդիպմանը, որը կայացել է ապրիլի 28-ին Կարսում։ Թոմ Բարաքը ողջունել է տնտեսական կապերի և ժողովուրդների միջև հարաբերությունների վերականգնմանն ուղղված Հայաստանի և Թուրքիայի քայլերը։ Սա կարևոր հանգրվան է տարածաշրջանային կապակցվածության և խաղաղության զարգացման համար։ Կարս-Գյումրի երկաթգիծը կենսական կարևորության առևտրային և տարանցիկ կապ է, որը միավորել է տարածաշրջանը ավելի քան մեկ դար, մինչև վերջին գնացքը հատել է Թուրքիա-Հայաստան սահմանը 1993 թվականի հուլիսին, մանրամասնել է դեսպանը։ Թոմ Բարաքի խոսքով այս առաջընթացն արտացոլում է Թրամփի ուղու և օգոստոսի 8-ին Սպիտակ տանը կայացած պատմական գագաթնաժողովի շրջանակներում առաջ քաշված տեսլականը։ Ձևավորվում է նոր հարավային Կովկաս, փոխկապակցված և խաղաղ, որը համապատասխանում է տարածաշրջանում կայունության և բարգավաճման նախագահ Թրամփի հանձնառությանը, եզրափակել է դեսպանը։ Դոնալդ Թրամփը հրապարակում է արել Truth Social-ում հայտարարել՝ Իրանը չի կարողանում համակարգել իր գործողությունները։ Նրանք չգիտեն ինչպես հասնել միջուկային գործարքի, լավ կլինի հնարավորինս շուտ խելքի գան, հավելել է ԱՄՆ նախագահը։ Սպիտակ տան ղեկավարը նաև դատապարտել է Գերմանիայի կանցլերին, նշելով, որ Ֆրիդրիխ Մերցը կարծում է, թե Իրանին կարելի է միջուկային զենք վստահել։ Եթե Թեհրանը միջուկային զենք ունենար, ամբողջ աշխարհին վտանգ կսպառնար։ Ես հիմա Իրանի հետ անում եմ այն, ինչը մյուս երկրները կամ նախագահները պետք է վաղուց անեին։ Զարմանալի չէ, որ Գերմանիան այդքան վատ վիճակում է թե տնտեսապես, թե այլ առումներով, գրել է Թրամփը։ ԱՄՆ նախագահը Իրանի շուրջ զարգացումներին է անդրադարձել նաև Չարլզ III ընդունելության շրջանակում։ Նրա խոսքով բրիտանացի միապետը ևս համաձայն է, որ Իսլամական Հանրապետությունը չպետք է միջուկային զենք ունենա։ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ ուկրաինական ուժերն արդեն 1500 կիլոմետր խորության հարվածներ են հասցնում Ռուսաստանին։ Ուկրաինայի նախագահի խոսքով մտադիր են մեծացնել հարվածների շարավիղը։ Ուկրաինական զենքի օգտագործման նոր ռազմավարություն ենք որդեգրել, սահմանափակելու Ռուսաստանի ռազմական ներուժը, շեշտել է Զելենսկին։ Նա կոչ է արել Մոսկվային ընտրել դիվանագիտության ուղին։ Ավելի վաղ Վլադիմիր Պուտինը հայտարարել էր, որ միջազգային ծայրահեղական խմբավորումների ակտիվացմանը զուգահեռ ահաբեկչական մեթոդների է դիմում նաև Կիևը։ Թշնամին անկարող է կանգնեցնել մեր զորքերի առաջ խաղացումը շփման գծի երկայնքով և ամեն օր տարածքներ է կորցնում։ Այդ պատճառով էլ հույսը դնում են ահաբեկչության վրա, բայց դա ոչինչ չի փոխի, շեշտել է Կրեմլի ղեկավարը։ Միևնույն ժամանակ նա ընդունել է, որ սպառնալիքներ կան մասնավորապես ԱԹՍ-ների հետ կապված։ Ռուսաստանի նախագահը մեկնաբանել է Տուապսեի նավթային օբյեկտներին ուկրաինական հարվածները, որոնց հետևանքով տարածաշրջանում արտակարգ դրություն է հայտարարվել։ Այս իրավիճակը կարող է բնապահպանական լուրջ հետևանքներ ունենալ, սակայն նահանգապետն ինձ ասաց, որ լուրջ սպառնալիքներ չկան, հավելել է Պուտինը։ Մեծ Բրիտանիայի թագավոր Չարլզ III-ը ելույթ է ունեցել ԱՄՆ կոնգրեսում, արևմտյան ԶԼՄ-ներն այն պատմական են որակել։ Բրիտանացի միապետը հայտարարել է, որ ԱՄՆ-ում է արտահայտելու իր երկրի հարգանքն ու բարեկամությունը ամերիկացի ժողովրդին։ Թագավորը մտահոգություն է հայտնել, որ Եվրոպայում և Մերձավոր Արևելքում խոր անորոշության շրջան է, իսկ շարունակվող հակամարտությունները մարտահրավերներ են նետում ամբողջ աշխարհին։ Ես ամբողջ սրտով հավատում եմ, որ մեր երկու երկրների պատասխանատվությունն է սերմանելու կարեկցանք, խթանելու խաղաղություն և փոխըմբռնում։ Աշխարհի առջև ծառացած մարտահրավերները չափազանց մեծ են և դրանք կկարողանանք հաղթահարել միայն համատեղ ուժերով, ընդգծել է Չարլզ III-ը։ Նա հավելել է, որ Միացյալ Նահանգները և Մեծ Բրիտանիան միշտ ապահովել են համաշխարհային անվտանգությունը և այժմ պահն է օգտագործել այդ ուժը Ուկրաինային պաշտպանելու համար։ Ելույթի եզրափակիչ հատվածում միապետը դիմել է կոնգրեսին միասնության կոչով։ Նա ընդգծել է ԱՄՆ-Եվրոպա դաշինքը պահելու կարևորությունը։ Վաշինգտոն բրիտանացի միապետի այցի ֆոնին Սպիտակ տունը հրապարակել է Չարլզ III-ի և Դոնալդ Թրամփի լուսանկարը, մակագրելով երկու արքաներ։ Սա Մեծ Բրիտանիայի թագավորի կարգավիճակում Չարլզի առաջին պաշտոնական այցն էր ԱՄՆ։ Արևմտյան մամուլը գրում է, որ այն նպատակ ունի ամրապնդել երկրների միջև հարաբերությունները, որոնք վերջին 70 տարվա կտրվածքով ամենացածր մակարդակում են։ Դիանա Գասպարյան, լուրեր։